Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ են Գիտությունների ազգային ակադեմիայի երկրաբանական գիտությունների ինստիտուտի տնօրեն երկրաբանության դոկտոր Խաչատուր Մելիքսեթյանին։ Բարև ձեզ, պարոն Մելիքսեթյան, շնորհակալ ենք պատրաստակամություն հայտնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Մելիքսեթյան, 2020 թվականը բոլորիս համար շատ ցավալի կորուստներով լի տարի էր եւ թերեւս 2020 թվականը հայոց պատմության էջերում կմնա այլևս ամենացավոտ տարին։ Մենք ունեցանք բազմաթիվ կորուստներ, զոհեր, հազարավոր զոհեր, անհայտ կորածներ, գերիների խնդիրն է այսօր դեռևս արդիական, ունեցանք նաև տարածքների կորուստներ, բազմաթիվ, մի մասը գրավվեցին, մի մասը զիջվեցին, մի մասն էլ ստեղության նվիրաբերվեցին հայտի համաձայնագրի շրջանակներում։ Պարոն Մելիքսեթյան, ուզում եմ ձեզ հետ խոսել հիմնականում, թե ինչ երկրաբանական հարուստ ժառանգություններ մնացին ըստ էության հակառակորդի տարածքում եւ ինչ օգտակար հանածոներ փաստորեն կորսվեցին։ Շնորհակալություն հարցի համար, իհարկե ես համաձայն եմ այդ ձեր ասացի հետ, որ ծանրագույն իհարկե տարի էր եւ մենք գտնվում ենք ամբողջ ազգը մեր հայրենիքը գտնվում է շատ ծանր, մեր պատմության ծանր փուլում եւ ունենք եւ մեծ զոհեր, տարածքային կորուստներ։ Ես կասեի, որ այդ տարածքները, որոնք զիջվել են կամ գրավել են կամ նվիրաբերվել են, ինչպես դուք ասացիք, ոչ թե հակառակորդին, այլ թշնամուն, ակնհայտ է, որ այդ երկիրը պետք է հստակ ասվի, այդ երկիրը թշնամի երկիր է եւ այնտեղ ծաղկում է հակահայկական նացիստական պրոպագանդան, իրանք մեզ ընդհանրապես մարդ չեն համարում, այնպես որ այդ կարելի է այսպես ասել միակողմանի զիջումների այս շքերթը շարունակական անհասկանալի է եւ անընդունելի։ Ինչ վերաբերում է երկրաբանական ուրեմն տեսանկյունից, իհարկե մենք կորցրել ենք նախ Հայաստանում եղած շատ հետաքրքիր թե գիտական թե կիրառական օգտակար հանածոների տեսանկյունից շատ հետաքրքիր տարբեր կառույցների շարունակությունը, որը շարունակվում էր Արցախում, մասնավորապես ուրեմն Վարդենիսի եւ Սյունիքի հրաբխային բարձրավանդակների փաստորեն մի մասը մնաց այնտեղ, այնտեղ մնացին օֆիոլիտային գոտու մի զգալի տարածքներ, օֆիոլիտային գոտիները այն գոտիներն են, որոնք որտեղ նախ կինում եղած օվկիանոսի, օվկիանոսային կեղևը փաստորեն արտահայտված է մակերեսին եւ այդ գոտում կային բազմաթիվ օգտակար հանածոների հանքավայրեր, կային նաեւ մեզոզոյում առկա մոտավորապես 165-ից մինչև 60-65 միլիոն տարի առաջ գոյություն ունեցող կղզային աղեղային համակարգի մի մասը, որը որ էլի հրաբխային գոտի էր, բայց հին հրաբխականության, եւ այդտեղ նույնպես կային բազմաթիվ օգտակար հանածոների հանքավայրեր եւ հանք երևակումներ։ Դուք գիտեք, որ ոսկու հանքավայրեր էին շահագործվում Արցախում, կար նաեւ ոսկու հանքավայր Սոտկի ոսկու հանքավայրը, որը Հայաստանի փաստորեն հանրապետության նախկին խորհրդային ուրեմն հանրապետությունների Ադրբեջանի եւ Հայաստանի համամերձ գոտում էր, սակայն Սոտկի հանքավայրը հայտնաբերվել է հայ երկրաբանների կողմից 1947 թվականին, ուրեմն մեր ինստիտուտի արշավախմբի կողմից, ակադեմիկոս Մաղաքյանի գլխավորած արշավախմբի կողմից է հայտնաբերվել, հետագայում պաշարները հետախուզվել են մինչև 60-ական թվականների կեսերը նորից հայկական կազմակերպությունների երկրաբանների կողմից, և կառուցվել է սովետական միության տարիներին երկաթգից և Արարատ քաղաքում, Արարատյան դաշտավայրում արդեն ոսկու կորզման գործարան։
Եվ փաստորեն այդ ամբողջ տնտեսական այդ շղթան հանքավայրից դեպի երկաթուղի եւ դեպի այդ գործարան փաստորեն հիմա ինչ որ այսպես օթում կախված չնան հասկանալի վիճակում է գտնվում։ Կային նաեւ Արցախում մի քանի ոսկու, սնդիկի, պղանձի երևակումներ, որոնք դեռ պահանջում էին աշխատանքներ, ուսումնասիրություններ։ Իր ինստիտուտը գիտական հետազոտություններ էլ է իրականացրել Արցախում եւ 19 թվականին օրինակ մենք կազմակերպել ենք բավականին մեծ գիտաժողով Հայաստանում եւ էքսկուրսիաներից մեկը անցկացվել էր Արցախում եւ մի քանի տասնյակ արտասահմանյան գիտնականներ, գիտաժողովի մասնակիցներ այցելել էին Արցախ եւ շատ այսպես լավ տպավորություններով էին վերադարձել Հայաստան։ Պարոն Մելիքսեցյան, թվային առումով կարող եք առանձնացնել որքան երկրաբանական հարուստ արժեքներ ըստ էության փոխանցվեցին Թշնամուն։ Ուտենց թվային առումով դժվար է ասել, չէ, այդ դժվար է այդպես ասել, թե հանքավայրերի այդ պաշարների եւ արժեքների այդպիսի տվյալներից կարծում եմ չկան, բայց փաստ է, որ կային այնտեղ եւ մարմարի հանքավայրեր, նաեւ ես չասացի, եւ որոնք նույնպես շահագործվում էին եւ դա աշխատատեղ էր, դա Արցախի տնտեսության համար կարեւոր էր։ Հսկայական ծավալի ջրային ռեսուրսներ կան ուրեմն այդ Քարվաչարի շրջանում, որը հանձնվել է Թշնամուն եւ այնտեղ հեկեր կային եւ նաեւ ոչ միայն երկրաբանական, ասենք թե գյուղատնտեսական տեսանկյունից շատ մեծ կորուստներ կան ոչ միայն Արցախում, նաեւ Հայաստանում, որովհետեւ մենք պարզավոր այդ Վարդենիսի ուրեմն արևելյան մասը, Սյունիքի արևելյան մասը, Վայոցձորի հիմա դառնում է սահմանամերձ, առժամանակին Արցախի հետ էր այնտեղ սահմանը, հիմա սահմանամերձ մենք չենք կարող մոտենալ, ինչպես Նախիջևանի կամ ասենք թե Թավուշում մենք սահմանին չենք կարողանում մոտենալ, որովհետև վտանգավորակրակում են նույն բանը հիմա ամբողջ այդ երկայնքով։ Պարոն Մելիքսեցյան, ես գիտեմ, որ նաև Շուշիում ունենք երկրաբանության թանգարան, այդ թանգարանի ճակատագիրը ըստ էության այսուհետ Թշնամու ձեռքում է, հա՞։ Այդ թանգարանի մասին մի փոքր խոսենք, ինչ հարուստ ժառանգություն ուներ թանգարանը։ Հա, այդ շատ ցավալի էսպես պատմություն է, ուրեմն նո անհրաժեշտություն կա մի քիչ ավելի ծավալվել այդ հարցով։ Ուրեմն այդ թանգարանը ես չեմ հիմա չեմ կարող հիշել, երևի 2007 կամ 8 թվականին հիմնադրեց ուրեմն հայտնի ականավոր երկրաբան Գրիգորի Գաբրելյանցը, որը ծնվել էր ուրեմն Աշխաբադում, բայց հետագայում աշխատել է ուրեմն Սովետական Միության տարբեր հանրապետություններում եւ նավթագազային այդ սեկտորի զարգացման գործում շատ մեծ դեր է խաղացել տարբեր հանրապետություններում եւ 89-ից 92 թվականը եղել է նաեւ Սովետական Միության երկրաբանության մինիստրը։ Նա ուներ շատ հարուստ անձնական հավաքածու լեռնային ապարների եւ միներալների եւ այդ ամբողջը ինքը որոշեց 2000-ականների սկզբին տեղափոխվել Արցախ, նպաստեց Արցախի երկրաբանական արշավախմբի ձևավորմանը, հիմնադրեց ասում երկրաբանական թանգարան, ինչպես նաեւ պատկերասրահ եւ այդ ամբողջը իր անձնական ուրեմն նվիրատվություններն էին եւ իր ընկերների ինքը փաստորեն հիմնադրամ ստեղծեց, որը շատ մեծ դեր ուներ թե մշակութային, թե գիտակրթական ուրեմն զարգացման գործում։ Հաստատ թանգարանը թանգարանը նպատակին ծառայել։ Այո, նպատակին ծառայում էր, շատ հարուստ, շատ լավ հավաքածու ուներ թանգարանը, մեր ինստիտուտը նույնպես մասնակցել էր այդ հավաքածուի եւ թանգարանի բացմանը մենք աջակցել էինք, ցավոք չստացվեց տեղափոխել այդ ամենը Ստեփանակերտ եւ ես միայն գիտեմ, որ երկրաբանական թանգարանը սկզբից վախենալով ռմբակոծումների ձեւ այլն
ամբողջ այդ հավաքածուն փաթեթավորել էին եւ տեղափոխել էին հարևան շենքում, նո մի քիչ հեռու գտնվող շենքում պատկերասրահի նկուղները, բայց այդպես էլ մնաց, տեղափոխել հետո չստացվեց։ Ես մանրամասները չգիտեմ իհարկե ինչու թե ոչ, բայց ունենք այդ ցավալի իրողությունը, փաստը, որ ես գիտեմ, որ Գրիգորի Արկադիեվիչ Գաբրելյանցը փորձել է հանդիպել ուրեմն խաղապահուժերի հրամանատարի հետ, փորձել է ինչ-որ ձևով այդ հարցը լուծել, բայց բնականաբար չի ստացվել, որովհետև պարզամենք ում հետ գործ ունենք եւ դժվար էր ակնկալել, որ իրանք կարող են այդ հարցերում ընդառաջ գնալ։ Այդպես մենք հիմա փորձում ենք նաեւ մեր արտասահմանյան գործընկերների օգնությամբ հիմնել նոր թանգարան Ստեփանակերտում, երկրաբանական թանգարան, եւ ես գիտեմ, որ Գաբրելյանցը նաեւ այնտեղ պատկերասրան ունպես պատրաստվում է նորից հիմնել եւ արդեն առաջարկներ ունի նկարիչները իրենց նկարները պատրաստ են տրամադրել այդ պատկերասրահին։ Պարոն Մելիքսեթյան, որպես գիտնական հետաքրքիր է նաև ձեր տեսակետը ամուր սարի շահագործման հետ կապված։ Մենք գիտենք, որ տարիներ շարունակ այս խնդիրը շարունակում է մնալ արդիական բնապահպանները կիսվել են երկու մասի, մի մասը ասում է, որ վտանգավոր չէ, մյուս մասը ասում է, որ վտանգավոր է։ Դուք որպես մասնագետ հետաքրքիր է ձեր դիտարկումը այս հարցի շուրջ։ Հա, ես տարբեր հարթակներում, թե ԶԼՄ-ների միջոցով, թե ասենք հանրային խորհրդում իմ կարծիքը հայտնել եմ, շատ կարևոր է հասկանալ երկու ուրեմն բան։ Առաջինը, ինչն է Հայաստանի համար առաջնային։ Ես համարում եմ, որ առաջնային է Հայաստանի համար ազգային անվտանգությունը եւ տնտեսական զարգացումը։ Այդ երկու առումներով էլ արտասահմանյան ներդրումները եւ խոշոր ներդրումները, ինչպիսին է ամուսարը, շատ կարևոր են, որովհետեւ եթե մի երկրում կան արտասահմանյան ներդրումներ, ապա այդ երկրները, որոնք գումարներ են ներդրում բիզնեսի ոլորտում, բնականաբար շահագրգռված են այդ երկրի անվտանգության գործում, այսինքն այդ կապը փոխկապակցված են այդ հարցերը, եւ ելի առիթ եղել է ասել, որ Հայաստանում, Հայաստանի պատմության ընթացքում խոշորագույն ներդրողի նկատմամբ մի փոքր այլ վերաբերմունք էր պետք դրսևորել, ինչ ճան հասկանալ, ինչ վերաբերվում է ուրեմն ռիսկերին, հանքավայրի եւ այլն, կան տարբեր նորմեր անվտանգ շահագործման հանքավայրերի, իհարկե ցանկացած հանքավայրի արդեն առկայությունը որոշ չափով բնապահպանական ռիսկ է եւ շահագործումը, բայց եթե օգտագործենք միջազգային փորձը, ապա կայանում է այդ միջազգային փորձը նրան, որ խիստ պետության կողմից վերահսկվում է բոլոր բնապահպանական նորմերի ապահովումը եւ որպեսզի հանքավայրը շահագործվի օրենքի բնապահպանական օրենսդրության սահմաններում, եւ դա պետք է վերաբերվի ոչ միայն ամուսարին, Հայաստանի Հանրապետության տարածքում գործող բոլոր հանքավայրերին եւ ոչ միայն մետաղական հանքավայրերին, ոչ մետաղական տուֆի, պերլիտի, ավազի եւ այլն։ Պարոն Մելիքսեթյան, ինչ երկրաբանական ռեզերվներ ունենք, որոնք ըստ էության դեռևս չեն օգտագործվել կամ օգտագործվել են մասամբ։ Նու հիմնականում կան իհարկե բազմաթիվ տարբեր հանք երևակումներ, որոնք ժամանակի ընթացքում, գիտեք, փոխվում է տնտեսական վիճակը, այն փոքր երևակումները կամ փոքր հանքավայրերը, որ ժամանակին համարվել են ոչ հեռանկարային, հիմա ելնելով տնտեսական կոնյուկտուրայից, ոսկու գնի բարձրացումից եւ այլն, արդեն ստացվում է, որ կարելի է շահույթով շահագործել, հենց դա վերաբերվում է նաև ամուսարին։ Ժամանակի հեռանկարային չի ճանաչվել, բայց հետագայում նոր տեխնոլոգիաներ են նախ առաջ եկել ոսկու կորզման, հետո այդ կոնյուկտուրան տնտեսական փոխվել է, եւ դա բավականի մեծ պաշարներով հանքավայր է,
բայց ոսկու ցածր պարունակությամբ այդ մեծ ծավալի դեպքում դա տնտեսապես շահավետ է։ Պարոն Մելիքսեթյան, որոշ բնապահպաններ խոսում են, որ Հայաստան ունի նաև նավթի պաշարներ, մասնավորապես խոսվում է, որ ողջաբերդի տարածքում է այդ նավթի պաշարների կուտակումը, իրականությանը համապատասխանում է, թե ոչ արդյոք։ Բնապահպաններ են դա ասում, թե չէ, դա իհարկե նավթի որոնման աշխատանքներ միշտ իրականացվել են Հայաստանի տարածքում եւ սովետական տարիներին եւ անկախության տարիներին իմ կարծիքով խոշոր այսպես արդյունաբերական պաշարներ չկան, բայց որոշ երևակումներ կան մեր երկրաբանական թանգարանում, օրինակ կա 1 լիտրանոց այսպես ասենք այս բանկա, հա, որ մեծ սրվակ, որում կան որում հենց հայկական նավթ, այո, այնպես որ կարող եք գալ տեսնել։ Եվ այդ հայկական նավթը որտեղից է։ Դա ինչքան գիտեմ ողջաբերդի տարածքում հորատանցքա եղել, որտեղից այդպես փոքր քանակությամբ նավթ է։ Բայց ստերության ուսումնասիրություններ խորը չեն իրականացվել փաստորեն։ Խորը արվել են գեոֆիզիկական մեթոդներով, են արել հետազոտություններ, խոշոր այսպես նավթային երկրաբանության մեջ կա այսպես հասկացություն, լավուշկա, այսինքն տարածքներ, որտեղ երկրաբանական բարենպաստ պայմաններ են, կտարտված չեն խզվածքներով, պատարված չեն հրաբուխներով եւ այդտեղ տենց նստվածքային ավազաններ են, որտեղ կուտակվում է նավթը։ Այդպիսի խոշոր կառույցներ Հայաստանի Հանրապետության տարածքում չկան։ Պարոն Մելիքսեթյան, նաեւ տեսակետներ են հնչում, որ պետք է առհասարակ հանքավայրերը ազգայնացնել։ Որպես մասնագետ, որպես գիտնական, հետաքրքիր է ձեր տեսակետը, սա որքանով շահավետ կլինի Հայաստանի Հանրապետության համար։ Դեք հետաքրքիր հարց է, որը իհարկե քննարկման առարկա կարող է դառնալ։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնության վերջին տասնամյակների փորձը, որտեղ 90-ականներին ամեն ինչը ուրեմն մասնավորեցվում էր, հետագայում սկսեցին ստեղծել պետական կորպորացիաներ, հա, գոսկորպորացիա, Գազպրոմը, Ռոսնեֆտը եւ այլ, կարծում եմ դա հետաքրքիր փորձ է, բայց պետք է իհարկե հաշվի առնել, որ ընդհանուր առմամբ սովետական միության փորձը ցույց է տալիս, որ պետությունը վատ այնքան էլ լավ տնտեսվարող չի, այսինքն ինչ որ բալանս է պետք գտնել պետական շահերի, պետական վերահսկողության եւ մասնավոր ձեռներեցության բիզնեսի միջև։ Մենք մի կողմից չպետք է դառնանք Հյուսիսային Կորեա, տեսեք Հարավային Կորեայում ինչպես է, Հյուսիսային Կորեայում ինչպես է, որ ամեն ինչը պետական է, մյուս կողմից իհարկե պետական շահը, պետական վերահսկողությունը պետք է լինի։ Ես կարծում եմ դա օրենսդրության սահմաններում պետք է լինի, ներկայիս օրենսդրությամբ դա արգելված չի, պետությունը իրավունք ունի բաժնետոմսեր ձեռք բերել նույն ամուսարի դեպքում եւ կարող է ասենք ինչ-որ ձևով այդ կերպ եւ լրացուցիչ շահույթ ստանալ եւ վերահսկել այդ ամբողջ գործընթացը։ Պարոն Մելիքսեթյան, տեսեք, շատ գիտնականներ տարբեր ոլորտների մշտապես ահազանգում են, բողոքում են, որ Հայաստանում գիտությունը ըստեյության չի զարգանում, չկան ֆինանսներ, չկա նյութատեխնիկական բազա, այ հետաքրքիր է ձեր ոլորտի հետ կապված, այսօր Հայաստանի Հանրապետությունում երկրաբանական գիտությունների ինստիտուտը որքանով է համահունչ զարգանում միջազգային ստանդարտներին համապատասխան եւ ինչ խնդիրների առաջ ենք այսօր կապված։ Իհարկե գիտության զարգացումը շատ կարևոր է երկրի համար եւ այստեղ տեղին է հիշել, որ գիտությունների ազգային ակադեմիան Հայաստանում, սովետական Հայաստանում հիմնադրվեց 1943 թվականին ծանրագույն պատերազմական ուրեմն տարիներին եւ հետագայում ես կարծում եմ, որ ակադեմիան եւ ակադեմիայի ինստիտուտները շատ մեծ դեր խաղացին սովետական Հայաստանի տնտեսական զարգացման գործում եւ ոչ միայն տնտեսական, գիտական, մշակութային եւ այլն։ Եվ այսօր նույնպես ակադեմիան, ես կարծում եմ, իր դերը ունի, կարևոր դեր ունի եւ մեր ինստիտուտը իհարկե ֆինանսավորումը շատ ցածր է, դժվար է գումարներ ձեռք բերել, բայց մենք բավականին
լավ աշխատում ենք, ունենք եւ երիտասարդներ, եւ հավաք սերնդի փորձառու գիտնականներ, մենք բավականին ակտիվ ենք, ուրեմն Արտասամանյան գիտական ուրեմն գրանտներ կստանալու գործում ներկապահին մենք ունենք օրինակ սեյսմիկ ցանցի զարգացման բավականին մեծ ուրեմն գրանտներ ունենք իմիջայլոց շատ կարևորա որ գիտությունը կարող է նաև շատ այսպես քաղաքական արգելքներ ուրեմն անցնել մենք ունենք հիմա մասնակցում ենք մի պրոյեկտում ամերիկյան ուրեմն պրոյեկտ է էլի սեյսմիկ տոմոգրաֆիայի պրոյեկտ է որը պետք է սեյսմիկ կայանների այսպես պրոֆիլ կազմավի հարավային Հայաստանից Մեղրիից մինչև ուրեմն Ռուսաստանի Վլադիկավկաս փաստորեն այդ այդ պրոյեկտում մասնակցում է Հայաստանը, Վրաստանը, Ռուսաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այսպես քաղաքական տեսանկյունից գիտությունը այնուամենայնիվ կարող է միավորել մի ընդհանուր գաղափարի շուրջ տարբեր չգիտեմ ոնց ասեմ ճամբարներում գտնվող թե ինչ որ մրցակցության մեջ գտնվող երկրներ, հա, ինչպիսին օրինակ Ռուսաստանը եւ Իսկ Ռուսաստանի հետ համագործակցությունը գիտական առումով ինչպես կգնա։ Գիտական շատ լավ համագործակցություն ունենք մենք Ռուսաստանի հետ նույնպես։ Այո, եւ համատեղ պրոյեկտներ ունենք, գիտության կոմիտեն ընդհանրապես հիմնադրվել օրվանից Հայաստանում գիտության պետական կոմիտեն բավական լուրջ աշխատանք տարավ գիտության զարգացման ուրեմն գործում եւ կան գիտության կոմիտեի եւ Ռուսաստանի ուրեմն գիտական հիմնադրամի համատեղ ծրագրեր եւ մեր ինստիտուտը մի քանի վերջին 7-8 տարում մի քանի այդպիսի ծրագիր է ունեցել։ Պարոն Մելիքսեթյան, մենք ունեցել ենք 3 նախագահներ։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, որ նախագահի օրոք Հայաստանի Հանրապետությունում գիտությունը առավելապես զարգացավ, փորձեց ամենայն դեպս միջազգային ստանդարտներին համահունչ շարժվել։ Գիտեք, ես ինչպես ասացի, գիտության կոմիտեի հիմնադրումը բավականին մեծ դեր խաղաց։ Դա, եթե չեմ սխալվում, 2006 թվին հիմնադրել, թե 2005, չեմ կարող հիմա ասել, բայց մոտավորապես այդ ժամանակ եւ այդ գործընթացներում, գիտեք, գիտությունը շատ կարեւոր է, որ գիտությունում եւ լինի մրցակցություն եւ լինի ուրեմն ճիշտ գնահատում, ճիշտ չափանիշների, միջազգային չափանիշներին համահունչ գնահատում, որպեսզի գիտնականներն էլ իմանան, ինչ է պետք լավ գնահատվելու համար, որ միջազգային ասպարեզում այդ գիտնականը կամ իր աշխատանքային խումբը լինի այսպես միջազգային վարկանիշ, ասենք, թե ունենա, եւ այդ գործում գիտության կոմիտեն Սամվել Հարությունյանի գլխավորությամբ, որ երկար տարիներ, փաստորեն մինչև 19 թվականին ինքներ գիտության կոմիտեի նախագահ, շատ մեծ գործ արեց, շատ մեծ գործ է եւ արել եւ անում է իհարկե գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը նույնպես եւ ինստիտուտները։ Ինստիտուտներում կան բազմաթիվ ինստիտուտներում, ինստիտուտներ, որոնք ունեն խոշոր պայմանագրային աշխատանքներ, միջազգային պայմանագրեր, միջազգային գրանտներ եւ այլն եւ այլն։ Պարոն Մելիքսեթյան, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք քաղաքական հարցով, քանի որ այսօր քաղաքականությունը չեն կարող շրջանցել։ Ես գիտեմ, որ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը անվստահություն էր հայտնել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Հետաքրքիր է, որ ինչպես տարբեր անվստահություն հայտնած մասնագետների, գիտնականների, քաղաքական գործիչների այսպես պահանջը ըստեյության անտեսվում է։ Հետաքրքիր է ձեր տեսակետը առհասարակ Հայաստանում կատարվող իրադարձությունների շուրջ, թե որպես անհատ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ թե որպես գիտնական։ Գիտեք, ես եւ որպես քաղաքացի եւ որպես գիտնական միանում եմ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության որոշմանը։ Ես կարծում եմ, որ այս ծանր իրավիճակում կառավարությունը եւ վարչապետը միանշանակ պատասխանատու են այս իրավիճակի համար եւ
միանշանակ մեղավոր են։ Մենք ես կարծում եմ գաղտնիք չեմ բացի, եթե մենք ինքներս դա տեսնում ենք։ Ամեն օր տեղ են ունենում ինչ-որ տարօրինակ, ուրեմն միակողմանի զիջումներ, չկա Հայաստանի Հանրապետության այսպես շահերի, ուրեմն պաշտպանության ինչ-որ այսպես կոշտ դիրքորոշում։ Բերեմ մի օրինակ, հա, տեսեք մեր ճանապարհը, մենք ունենք երկու միջպետական ճանապարհ, որոնք անցնում են ադրբեջանական սահմանին շատ մոտ, օրինակ Նախիջևանի մինչև այս իրավիճակը, հա, Իջևանից նոյեմբերյան այդ հատվածում, ոսկեպար հատվածում մանավանդ, և ասենք թե Երասխի մոտ, որտեղ փոքր Նախիջևանը անկլավում էր մեր տարածքում, մեր ճանապարհը հենց այդ անկլավի միջով էր անցնում։ Տասնամյակներով մեր զինված ուժերը այնպիսի դիրքեր էին զբաղեցնում այդ սահմանամերձ շրջաններում, որպեսզի մեր ճանապարհները և բնակավայրերը լինեն անվտանգ։ Բայց այն, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, օրինակ Գորիս-Կապան ճանապարհի դեպքում, իմ համար անհասկանալի է։ Այո, դա ճանապարհը անցել է խորթային Ադրբեջան, խորթային Հայաստանի, ուրեմն սահմանագծով, բայց մենք հնարավորություն ունեինք լավ դիրքեր ընդեղ ունենալ և ասել, եկեք բանակցենք, բայց մենք չենք կարող այս ճանապարհը, որը մեզ կապում է, նախ մեր բնակավայրերն է կապում, հետո մեզ կապում է Իրանի Իսլամական Հանրապետությանը, մենք չենք կարող այդ ճանապարհը փակել։ Այո, եկեք բանակցենք սահմանների շուրջ, բայց ոչ այսպես հապճեպ հանձնելու, չգիտեմ, տպավորություն, որ այս կառավարությունը ուրեմն կոշտ ձևով ուրեմն պայքարում է Հայաստանի Հանրապետության շահերի համար միջազգային ասպարեզում, Ադրբեջանի հետ բանակցություններում եւ այլն, չկա ինչ-որ անբացատրելի եւ անհասկանալի վիճակ է, եթե այսպես անկեղծ ասենք։ Շնորհակալ եմ ձեզ բազմաշերտ քննարկման համար։ Շնորհակալություն։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր երկրաբանական գիտությունների դոկտոր Խաչատուր Մելիքսեցյանը։